Առաջին անգամ Հայաստանում One and Only թատրոնը կդառնա բացառիկ հանդիպման վայր։ Նոյեմբերի 7-ին այստեղ կանցկացվի բարեգործական բրանչ Կոնստանտին Սարգսյանի մասնակցությամբ։ Հոգեբանը եւ աշխարհի սահմանադրությունը տրիլոգիայի հեղինակն իր լսարանին կներկայացնի նոր մտքեր կյանքի, մարդու եւ աշխարհի մասին։ Հայաստանում առաջին անգամ իր հանդիսատեսին կհանդիպի ռուսաստանաբնակ հոգեբանը։ Սա բացառիկ հնարավորություն է լսելու նրա մտքերը, ինչպես նաեւ անձամբ զրուցելու այն հարցերի շուրջ, որոնք ձեզ վաղուց են հետաքրքրում։ Միջոցառման ողջ հասույթը կուղղվի Թովմասյան հիմնադրամի նախաձեռնությանը, Մխիթար Հերացու ջերմանց մխիթարություն աշխատության անգլերեն թարգմանությանը։ Առաջին անգամ Հայաստանում նոյեմբերի 7-ին ժամը 11:00-ին Seven Vision Dvin-ում սկսեք ձեր օրը Կոնստանտին Սարգսյանի հետ։ Տեղերը սահմանափակ են։ Ամրագրեք ձեր տեղը հիմա։